Մուսորսկու մասին խոսել եմ մեծ պատիվ է, բայց ինչպես ասացի, ես չեմ նկարագրում երաժշտությունը։ Երբ նա դաշնամուրային գործ էր գրում, ավելի շուտ դրա սխեման էր տալիս, քան վերջնական տարբերակը։ Նա լրիվ տարբեր ոճեր ուներ և իր տեսակի մեջ անկրկնելի էր։ Նա երբեք չի եղել Փարիզի հռոմեական կատակոմբներում։ Նա այդ ամենը միայն նկարներով էր տեսել։ Հենց դա է, որ նրան հնարավորություն է տվել հսկայական ոգեղեն աշխարհ ստեղծել։ Մուսորսկի պատկերներ ցուցահանդեսից։ Դիտեք մեր եթերում։